Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, նորից, ասենց ասած, զորացնող խոսքը հավատքի հետ կապված, մեր հավատքը զորացնող, մեր աղոթքը զորացնող խոսքը, ես ձեռնագրել եմ փորձություն եւ աղոթք։ Իհարկե մենք գիտենք, մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, ինքներս տեսնում ենք որպես հավատացյալ մարդիկ, որ լինելով թեկուզ Քրիստոսինը, լինելով Աստծո բաժինը, Քրիստոսը մեր Տեր լինելով, միևնույնն է, մեզ այնպես չի, որ փորձություններ չի պատահում։ Այո, տարբեր տեսակ դժվարություններ, տարբեր տեսակ նեղություններ, տարբեր տեսակ վտանգներ, խնդիրներ, դրանք կլինեն առողջական, դրանք կլինեն մարդկանց կողմից ստեղծված, չարի կողմից ստեղծված, դրանք կլինեն բնության առհավիրքներ, տեսնում ենք, տարբեր տեսակ փորձությունների մեջ մտնում ենք մենք դե, այսպես է։ Ինչպես որ ասենք, հետաքրքիր է ժողովը խոսք ասում է, տեսա ասում է մի բան էլ երկրի վրա, որին ինչ որ պատահում է, ասենք, ոնց որ Աստծուն չընդունած մարդուն բաներ կա, որ պատահում են նաև Աստծուն ընդունած մարդու համար։ Նաև հենց փորձություններն էլ ժողովուրդ ջան։ Մենք տարբեր տեսակ փորձությունների ենք ենթարկվում, վտանգների, նեղությունների, հալածանքների, ինչպես որ ասվեց։ Բայց բնական է, ես ուզում եմ ուշադրություն դարձնեմ հետևյալին, բնական է, փորձությունների մեջ մարդը անպայման ելք է ման գալիս եւ մենք որ Տեր Հիսուս Քրիստոսին ենք ընդունել, նա է մեր Տերը, նա է մեր Աստվածը եւ նա է մեր Փրկիչը ամեն ինչից, մենք անպայման մեր փորձության ելքը, խնդրի լուծումը, հաղթահարումը մեր Քրիստոսի հետ, մեր Տիրոջ, մեր Աստծո հետ ենք կապում բնականը։ Եվ մենք դրա համար գիտենք, աղոթք ենք անում մեր Տեր Աստծուն։ Այս հայտնություն չեմ ասում, սա բնական մի բան է, երբ որ նեղն ենք ընկնում, դեպի Տերն ենք բարձրացնում մեր ձեռքերը, աշկերը, որպեսզի Տերը լսի մեզ եւ օգնի մեզ, այսպես է։ Եվ ես կուզեմ այդ աղոթքի վստահության հետ կապված խոսեմ փորձությունների հատկապես մեջ։ Մենք գիտենք, ընդհանրապես աղոթքը իրոք մի հատ մեծ շնորհ, մեծ նվեր է մեզ, որ Աստված արել է։ Դա հաղորդակցության մի կերպ է եւ մի մաս է, որ Աստծո հետ, մեր արարչի հետ, մեր Փրկչի հետ, Քրիստոսի հետ մենք ունենք։ Դա նվեր է, շնորհք է, դա ոչ թե մեր արժանինքներից է, որ մենք այնքան կանք, որ մենք արժանի ենք Աստծո հետ զրուցելու, խոսելու, Աստծուց մի բան խնդրելու, հաղորդակցություն այդպեսի ունենալու, ոչ, դրանից չի։ Մենք գիտենք, մեղքի պատճառով հատկապես մարդը այնքան անկում ապրեց, որ այսպես կարելի ասել, որ նա իրականության մեջ արժանիք ոչ մի տեսակ, ոչ մի տեղ չթողեց, որպեսի ասենց ինքը կանգնի Աստծո առաջին եւ Աստծո հետ խոսի, հաղորդակցություն ստեղծի։ Թեպետ մենք գիտենք, ի սկզբանե Աստված ստեղծելով մեզ անձ, այսինքն խոսող, մտածող, որոշումներ կայացնող, հաղորդակցվող էակ, նրա նպատակը նաև էս էր, որ մենք նրա հետ որպես անձ շփվեինք։ Ինքը անձ է, մեզ էլ անձ ստեղծեց, որ մենք նրա հետ հաղորդակցվենք եւ նրան դիմենք։ Եվ նրա հետ խոսելը, որպես մեր բարձրյալի հետ, հենց աղոթքն է, եւ դա հատուկ մի բան է, որ երկրպագություն է, նա երկրպագության նաեւ մի մաս է իր մեջ ներառում, որովհետեւ աղոթք անելիս, խոսելիս Աստծո հետ մենք հասկանում ենք Աստված շատ մեծ է, շատ հզոր է, շատ բարձր է, Աստված հատուկ ու յուրահատուկ է, առանձնահատուկ է, եւ մենք էլ ցածր խոնար լինելով, խոնարհությունով ցածրանալով ենք նրա հետ, ոնց որ ասած, այդ հաղորդակցության մեջ մտնում։ Բայց մենք գիտենք, որ Աստված իրավունք է տվել եւ այդ իրավունքը մեզ համար իշխանություն է ստեղծել, որ մենք իշխանություն ունենք մեր Աստծո առաջին կանգնելու եւ իրենից մեր կարիքը հոգսը խնդրելու։ Եվ գիտենք նորից այդ իշխանությունն ու իրավունքը նորից նվեր է, շնորհ է։ Եվ դա տեսնում ենք Սուրբ գրքում, որ եթե մենք պիտի խոսենք Աստծո հետ, աղոթք անենք, խնդրված բերենք եւ պիտի լսելի լինի, ապա դա միայն ու միայն Աստծո անունի պատճառով է, Քրիստոսի պատճառով է, տեսնում ենք։ Հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսը Հովհաննես 16-րդ գլուխ 23-ից 28 խոսքերում հիշում եք, խոսեց եւ համարձակություն տվեց իրեններին։ Ուշադիր եղեք, ես խոսում եմ Քրիստոսին ընդունած մարդկանց աղոթքի մասին, ընդհանրապես չեմ խոսում, այլ հատկապես Քրիստոսին ընդունած մարդկանց, որտեղ այս հատվածում Հովհաննես 16-րդ գլխի այս հատվածում, որ ուշադրություն եք դասում, Տերը իր աշակերտների հետ էր խոսում։
եւ մի խոստում տվեց եւ աղոթքի իրավունք ստեղծեց իր անունով աղոթք անել Աստծուն, որ միայն իր աշակերտներին, իր ընդունած մարդկանց համար է այս իրավունքը։ Այսպես է։ Չեն կարող դրանից այդ անունից օգտվել ամեն մարդ, որ օրինակի համար չի ընդունել Քրիստոսին։ Այդպիսի բան չկա։ Եթե Քրիստոսի անունով պիտի Աստծո առաջին կանգնենք եւ աղոթ ներկայացնենք խնդրվածք, ապա Քրիստոսին ընդունած լինելով դա պիտի լինի։ Այսպես է։ Եվ կուզեմ կարդամ Հովանու 16-րդ գլուխ 23-ից 28 խոսքերը, ասում է. «Եվ այն օրը ոչինչ չեք հարցնի ինձ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինչ որ հորիցը խնդրեք իմ անունով կտա ձեզ։ Մինչև հիմա ոչինչ չխնդրեցիք իմ անունովը, խնդրեցեք եւ կառնեք, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Այս բաները առակներով խոսեցի ձեզ հետ, բայց ժամանակ կգա, որ էլ առակներով չեմ խոսի ձեզ հետ, այլ հայտնապես կպատմեմ ձեզ հոր համար։ Այն օրումը իմ անունով կխնդրեք, եւ չեմ ասում ձեզ, թե ես ձեզ համար կաղաչեմ հորը, նրա համար, որ հայրը ինձ սիրում է ձեզ, որովհետև դուք ինձ սիրել եք եւ հավատացել եք, թե ես Աստվածանից դուրս եկա։ Հորիցը դուրս եկա եւ եկա աշխարհ, դարձյալ թողնում եմ աշխարհը եւ գնում եմ հոր մոտ։ Շատություն դարձեցիք, Տերը իրավունք տվեց իր աշակերտներին, իշխանություն տվեց խնդրել իր անունից հորը եւ անպայման, ասում է, այստեղ ասենց ասած խոստումը սա է, անպայման կկատարվի, անպայման հայրը պիտի լսի եւ կատարի։ Եվ պատճառը էսա, անունի պատճառով։ Այսինքն մենք գիտենք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ասենց ասած, իր հենց կատարած գործով էլ մեծ անունի եւ փառքի Տեր դառավ։ Ընդունեց իր, ասենց ասած, ամեն իշխանության Տեր լինելը եւ ամեն անունից վեր անուն ունենալը։ Հենց Սուրբ Գիրքը, թեկուզ կարդացեք Փիլիպպեցիս 2-րդ գլուխ, թեպետ բազմաթիվ տեղերում է ասում, որ Քրիստոսի շատ խոնարհվելը, խաչի անարգ մահը ընդունելը եւ հարություն առնելը պատճառ էր, որպեսզի Աստված նրան բոլոր անուններից բարձր անուն շնորհի, բոլորից բարձր դնի, թե երկնքում կոչված, թե երկրի վրա, թե երկրի տակ եղած անուններից բարձր եւ ամեն լեզու բերան պիտի դավանի այդ անվան մեծությունը, այսպես է ասում։ Եվ մենք գիտենք, թեկուզ աշխարհի մեջ, եթե Քրիստոսի անունը շատ տեղերում անարգված անպատիվ է, բայց Աստծո մոտ ամենաբարձր ու ամենամեծ պատիվ ունեցող անունն է։ Քրիստոսը Աստծո որդին հատուկ է եւ Աստված տվեց իր որդուն, որպեսզի որդուն ընդունողները այդ անունը իրենց վրա կանչողները լինեն հատուկ ու առանձնահատուկ նաեւ աղոթքի հարցում, որ նրանց աղոթքը անպայման ընդունելի, լսելի եւ պատասխանվող լինի հանուն Հիսուս Քրիստոսի, հանուն այդ մեծ անունին։ Այսինքն, երբ որ մենք կանգնում ենք որպես Քրիստոսին ընդունած մարդիկ, հենց այս Տերը ասեց, պարտադիր չի, ես աղաչեմ ձեզ համար հորը, խնդրեմ, որովհետև հայրը ձեզ ինչ անում, սիրում է, բայց ինչի համար ենք մենք ընդունվել հոր մոտ եւ սիրելի դարձել, եւ մեր խոսքն ու աղոթքը ընդունելի դարձել Աստծո առաջին հոր առաջին, ասում է, որովհետև դուք ընդունեցիք ինձ, հավատացիք ինձ, որ ես հորիսն եմ ելե, այս գործը պիտի անեմ եւ հոր մոտ եմ գնում։ Այսպիսի ընդունողների համար նա ասում է, դուք Աստծուն սիրելի եք։ Դուք կարող եք աղոթք անել հենց այն պատճառով, որ իմն եք, իմ սեփականությունն եք, իմ անունը ձեր վրա է կանչված, սրա պատճառով երկինքը պիտի լսի ձեզ։ Հիսուսի անունից, Հիսուսի անունով աղոթք անել, էսի մեծ իրավունք է, իշխանություն է ու շնորհք է մեր ժողովուրդ ջան, որտեղ այդ անունը պատվական է, երկնքի օրհնության դռները բացող անուն է։ Քրիստոսի անունը, որ մեր վրա կանչված է։ Հետաբար մեր աղոթքը իրոք առանձնահատուկ ու հատուկ է։ Մենք առանձնացված ենք նաև որպես ժողովուրդ այս տեսակետից, երկնքի համար, Աստծո համար։ Տեսնում ենք, այո, սա նման է նրան, որ ասենց ասած դու, այսինքն սա կամ դու քո արժանինքներով ու քո անունով չես կանգնում Աստծո առաջին, որ ես ով եմ, այսենց ասած իմ անձնական բաներով, այլ ես Քրիստոսի հետ մեկացած եմ եւ այդ անունն է իմ պարծանքը։ Եվ այդ անունն է ինձ արժեք ստեղծել, ինձ բարձրացրել, ինձ Աստծուն բարեկամ ու հարազատ սարքել, ընդունելի սարքել, այս սրա համար, այս անունի պարծանքի պատճառով մենք պետք է ընդունվենք։ Իրականության մեջ Աստված, այո,
հենց հատուկ փորձությունների հետ կապված օրհնյալ խոստումներ ունի։ Եվ երբ որ մենք նեղության մեջ ենք կամ որևէ դժվարություն ենք ապրում, տարբեր փորձություններ, խոսել է Տերը։ Աստված մեզ, ասենց ասած, մղել է, համարձակություն է տվել իր խոսքով, որ համարձակ մոտենանք։ Դու Քրիստոսինն եք։ Եվ լրացիչ այլ տեսակ բաներ, ասենք խոստումներ ա տվել, ես կուզեմ հիշեցնեմ օրինակի համար Հակոբոս 5-րդ գլուխ 13-րդ խոսքը, օրինակ, այսպիսի բան է ասում է, եթե ձեզանից մեկը նեղություն է քաշում, թող աղոթք անի։ Նեղության մեջ ես, Աստված ինքն է մղում, Սուրբ Հոգին քեզ մղում է, աղոթք արա։ Բնական է, եթե Աստված քեզ մղում է աղոթք անելու, ով Աստծո մարդ, նշանակում է նա որոշել է քո նեղության մեջ աղոթքի համար աղոթքիդ պատասխան տա։ Նախորոք պատրաստել է, որոշել է, որ քեզ փրկի, քեզ օգնի, քեզ ձեռք մեկնի, դրամա էլ մղում է, աղոթք արա, ես քեզ լսելու եմ։ Անպայման լսելու եմ, այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Կամ ես կուզեմ հիշեցնեմ Սաղմոս 50-ից մի համար, որ ասում է նորից խոստում իր ժողովրդին։ 50-ի 14-ից 15-ում ասում է. «Պատարակիր Աստծուն գոհություն եւ վճարիր բարձրալին քո ուխտերը եւ կանչիր քո նեղության օրումը։ Ես կազատեմ քեզ եւ դու կփառավորես ինձ»։ Աստծո նպատակը, ծրագիրը։ Աստված մեզ ընտրել է, հատուկ առանձնացրել է Քրիստոսով, որ մեր վրա իր փառքը ցույց տա, մեծ փառքը ցույց տա։ Եվ այդ փառքը պիտի այսպես էլ ցույց տա, որ պիտի տարբեր տեսակ նեղություններ լինեն, բայց դու պիտի կանչես նրան եւ ինքը հենց իր փառավորելու է նա այսպես, հասնելու է քեզ, օգնելու է քեզ, իր փառքը երևանելու է քո միջոցով, որ Աստված քո Տերն է եւ Աստված ինչքան մեծ ու հզոր է եւ ինչեր կարող է անել քո համար եւ պիտի անգամ շրջապատը դենա Աստծո փառքը, այսպես է։ Մատթեոս 26-րդ գլուխ 40-41-րդ խոսքն եմ ես ուզում հիշեցնեմ, դա այն հատվածն է, երբ որ ասենք Տեր Հիսուս Քրիստոսը Գեթսեմանի պարտեզում էր իր աշակերտների հետ միասին եւ ինքը աշակերտներին զգուշացեց, որ մեծ փորձություն է գալիս, հահաշուտով պիտի լինի եւ ասեց անգամ այդ փորձության հետևանք աշակերտները ինչպես իրենց կպահեն։ Շատերը կթողնեն եւ կփախչեն, անգամ Պետրոսի համար հիշում եք, ասեց, որ 3 մինչեւ ասենք ակլորական չէ, դու 3 անգամ ինձ կուրանաս, բայց ինչ եղավ, հետաքրքիր է, Տերը գիտեր իրականությունը ինչ պիտի լինի, բայց այնպես չէր, որ դա, սենց ասեմ էլի, անկախ ամեն ինչից սենց այդպես էլ պիտի լիներ, անկախ ամեն ինչից այդ փորձությունը, որ պիտի գար, փորձությունից պիտի, սենց ասած, տկարացած դուրս գային, մեղանչելով, վնաս քաշելով, չէ, այդպես չէր, որ նայում ենք, ուղղակի իրենց այդ համառությունը եւ իրենց սենց ինքնավստահությունն էր պատճառ, որ Տերը դրա մասին խոսում էր։ Ինչ էր ասում, եթե հիշում եք Սաղմո, կներեք, 26-ի 40-41-ում այսպես էր ասում, աշակերտներին վերցրեց իր հետ մի քանիսին առանձնացավ եւ աղոթք էր անում եւ նրանց էլ ասեց արթուն կացեք եւ աղոթք արեք եւ 40-ում ասում է եւ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ է գտնում եւ ասում է Պետրոսին այսպես մեկ ժամ էլ չկարացիք ինձ հետ արթուն կենալ արթուն կացեք եւ աղոթք արեք որ փորձության մեջ չմտնեք հոգին հոժար է մարմինը տկար շայցուն դարձնում եք Տերը պարզ ու հստակ էս ասում, նես չի, որ միարժեք անպայման փորձության մեջ ընգնեին իրանք, տկարանային, չէ, ասում, արթուն կացեք, աղոթք արեք, եւ եթե աղոթք անեք, փորձության մեջ չեք ընգնի, այսինքն չեք տկարանա, այդ նկատի, փորձությունը կգա, բայց դուք հաղթանակած դուրս կգաք։ Տեսնում եք, եւ այս կողմը կարող է լինել, այսինքն կարող են տկարանային, չտկարանային եւ հաղթանակած դուրս գային, բայց հաղթելու համար Այս էր պետք, որ ձեր վրա հույս մի դրեք, այս էր Տերը ասում, որտեվ թեկուզ հոգով հոժար եք, այդ հոժարությունը դեր չի նշանակում դեր, ասենց ասած, հաղթություն։ Դա առաջի մասն է, քայլն է մարդու, երբ որ մարդը հոժարը հավատարմություն անի Աստծուն, Աստծո կամ կատարի փորձության մեջ, նեղության մեջ ու թեկուզ նեղություն քաշելով։ Դա լավ բան է, որ հոժար է, բայց ասում է հոգին հոժար է ինչ,
մարմինը տկար, այսինքն եթե դուք քո կարողությունով, մարդկային մարմնավոր կարողություններով ուզենաս Աստծո այդ բարի քո հոժարությունը իրականացնես, չես կարող։ Քեզ Աստծո օգնությունն է պետք եւ ստեղ པարզ երևում է, Տեր ասում է, եթե դիմեք Տիրոջը, աղոթք արեք, եթե դիմեք անպայման Աստված ձեզ օգնելու է եւ դուք հաղթանակած եք դուրս գալու այդ փորձությունից։ Իսկն այստեղից էլ པարզ երևում է, որ Աստված էսա խոստանում, փորձության մեջ աղոթք անողին ես հասնելու եմ, ձեռք եմ մեկնելու։ Նրան հաղթանակած եմ հանելու այդ փորձությունից։ Անկամ ոչ թե նրա պատճառով, որ պետք է անպայման ընկնեն, չէ, նրա պատճառով, որովհետև իրանք չկանչեցին Աստծուն եւ այդ խոստմունքը իրանց վրա չիրականացավ։ Տերը զգուշացրեց, ասեց դրա մասին։ Ուշադրություն դարձրեք վերջի օրերի համար, թե Տերը ինչ է խոսում, խոսում է, որ երկրի վրա մեծ բաներ են լինելու, մեծամեծ, ասենց ասած, փորձություններ, դժվարություններ, այնպիսի մեծ բաներ, որ անգամ ասում է աշխարհի սկզբից ստեղծված շատ չի եղել այդպես բաներ, այո, այսինքն ժողովուրդը եւ հատկապես Աստծո ժողովուրդը մեծ դժվարությունների եւ նեղությունների միջով անցնելու եւ հենց այդ նեղություններն էլ անգամ հատուկ անուն են ստացել, հիշում եք, մեծ նեղություն, Հայցյան թղթում ասում է, սրանք ովքեր են հարցնում, ասում է, սրանք նրանք են, ովքեր գալիս են մեծ նեղությունից, այսինքն սրանք հատուկ անուն է ստացել, հատուկ նեղությունը, հատուկ փորձությունը։ Բայց ինչ ենք տեսնում, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ հետ ամեն ինչում, ամեն նեղությունների մեջ էլ, բայց կարող ենք մենք ձեր ոչինչ չանենք, ասենց ասած, ուղղակի ոչ մի բան չանելով այդ փորձությունների, նեղություններից պատվով դուրս գանք, հավատարմությունով, հաղթանակած։ Սուրբ Գիրքը ասում է Աստծո բաժնի մասին, որ Աստված անպայման որոշել է, որ մեզ փրկի, բայց նաև խոսում է մեր բաժնի մասին, մենք ինչ պիտի անենք, որպեսզի արժանի լինենք այդ բաներից փրկվելու, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Եվ կարդամ Ղուկաս ավետարան 21-րդ գլուխ 36 խոսքը, երբ որ այդ զգուշացումները արեց, թե ինչեր կկատարվեն երկրի վրա, խոսքը այսպես եղավ, ասեց, ուրեմն արթուն կացեք և ամեն ժամանակ աղոթք արեք, որ արժանի լինեք ազատվել այն բոլոր բաներիցը, որ պիտի լինեն և կանգնել մարդու որդու առաջին։ Տեսեք, պարզ ու հստակ, Տերը ասեց, ամեն ժամանակ աղոթք արեք արթուն լինելով և սա ինչ հնարավորություն է քո համար ստեղծում, որ Աստված քեզ քո աղոթքը լսելով, անպայման, այսինքն որոշել է քո փորձության մեջ քո աղոթքը, ով Աստծո մարդ, Աստծո ժողովուրդ, լսի, պատասխանի այդ փորձություններով անցնի եւ հաղթանակած դուրս բերի, որ արժանի լինեք մարդու որդու առաջ կանգնել, այսինքն դիմավորես Քրիստոսին, որպես իր սեփականությունը, մնալով մաքուր, սուրբ, հավատարիմ, անցնելով այդ ամեն փորձությունների միջով։ Հետաբար մի բան պարզ ու հստակ է, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձրեք։ Եթե Տերը մղում է այս քայլը կատարելու, սա կարևոր է։ Շատ կարևոր է։ Եթե առանձնացված ոնց որ ներկայացվում է, շեշտադրում է քո գործը, որն է, ինչ պետք է անես, այո, դու պիտի աղոթք անես։ Բայց նաև այս մղելը հենց մեր աղոթքի համար հավատքի հիմք է։ Մենք սրանով վստահություն ենք ստանում այդ բանում, սրանում, եթե Աստված ասել է արա եւ ես պիտի փրկեմ քեզ ազատեմ ու հասցնեմ Քրիստոսի երեսը տեսնելուն, ապա անպայման կանի։ Փառք Աստծուն հավիտյան, փառք Քրիստոսին հավիտյան։ Եվ շատ տեղերում ենք տեսնում, որ այո, Աստված որոշել էր, օրինակ, որևէ հարցում, որևէ տեղի ժողովրդին ողորմություն անի, որովհետև չարիք էր գալու այդ ժողովրդի վրա։ Օրինակ Մարգարեության մեջ ասում է, ես որոշել եմ քաղաքին ողորմություն անեմ, ուզում եմ, չեմ ուզում, որ այդ չարիքը գա ու տանի, կործանի, բայց ասում է, մի մարդ չճարեցի խրամատող, որ իմ առաջին կանգնի, եւ ես նրա աղոթքով այդ բանին քաղաքին ողորմություն անեմ։ Քանի որ չեղավ, չկար այդպիսի մեկը, չարիք եկավ այդ ժողովրդին տարավ։ Այսինքն մարդ չկար, որ Աստծուն կանչեր, իր հույսը Աստծո վրա դներ, Աստծուն իրան բազուկ սարքեր, ուղիղ լիներ Աստծո առաջին։ Չկային այդպիսիներ, գուցե աղոթողներ կային, բայց Աստծո ուզած աղոթողները չէին։ Մենք անցած անգամ ես խոսեցի, որ այո, մենք պիտի մեր անձերն էլ քննենք, որպեսզի ոչ մի արգել չլինի Աստծո ձեռքը մեզ հասնելու, Աստծո օգնությունը մեզ որպեսզի հասնի եւ լինի։
Եվ հետևաբար իմ այս խոսքից նպատակը սա էր, որպեսզի մենք նախ հասկանանք, եթե Աստված մեզ մղում է փորձության մեջ աղոթք անելու, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մղում է, ապա նա որոշել է մեզ փորձության մեջ լսի, օգնի եւ ձեռք մեկնի։ Դժվար օրեր են եւ ապագայում էլ շատ դժվար բաներ են լինելու, գուցե ավելի ծանր բաներ, մենք պետք է չդադարենք, անդադար պիտի աղոթք անենք Տիրոջը, որ Աստված մեզ փրկի այս չար բաներից հանի, որ մեզ պահի հավատարիմ, մաքուր, սուրբ, հնազանդ, իմաստուն դարձնի, որպեսզի մենք կարողանանք իրավիճակները կողնորոշվել այս օրերի չար թակարդների, խորամանկ թակարդների մեջ չընկնենք։ Շատ կարևոր է այս աղոթքը, որտեվ այս աղոթքը արդեն սենց ասած Աստծո կողմից, երկնքի կողմից որոշված է, որ պատասխանվի, ժողովուրդ ջան, անպայման պատասխանվող աղոթք է։ Անհնարին է, որպեսզի Աստված քեզ չպատասխանի։ Փառք Հիսուսին սրա համար։ Եվ նորից կուզեմ ուղղակի որպես վերջին, հենց աղոթքի հետ կապված մի վերջին համար կարդամ եւ աղոթք անենք Սաղմոս 91-ի 14-ից 15-ը, որովհետեւ նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրանց։ Ես բարձր կանեմ նրան, որ ճանաչում է իմ անունը։ Նա կկանչե դեպի ինձ եւ ես կլսեմ նրան։ Ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեսնեմ նրան եւ փառավոր կանեմ նրան, փառք Աստծուն։ Ով որ Աստծո անունը ճանաչում է, ընդունել է իր վրա, եւ ով որ այդ անունով Աստծուն կանչում է, Աստված էլ ասում է, քանի որ ինքը ցանկացավ, կանչեց, փափագեց ինչ, ես էլ պիտի անպայման փրկեմ եւ անպայման պիտի պատասխանեմ նրան։ Թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք զորանանք, նորից եմ ասում, այսի մի պահի աղոթք չի, որ մեզ անհրաժեշտ է, այս պահնա եւ վերջ կազատվենք եւ կարծես թե էլ չկա նեղություն, չէ, հավատացեք ավելի դժվար օրեր ենք ունենալու, այսպես է, եւ մեզ պետք է անդադար, առանց դադարի մեր համար, եկեղեցու համար, ում որ պետք, ում համար որ պետք է հոգս քաշենք, աղոթք անենք, վստահաբար այս բանով, այս խոստումները, որ ունենք Աստծուց, Աստված մեզ պիտի օրհնի եւ պիտի պաշտպանի ամեն այդ չարիքներից։ Մեր աղոթքները հատուկ են, մեր աղոթքները առանձնացված են Հիսուս Քրիստոսի անունի պատճառով, որ կանչված է մեզ վրա։ Փառք է տանվան Տիրոջը մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Աղոթք անենք, գոհանանք Աստծուց եւ խնդրենք, որպեսզի Աստված մեզ ավելի իր աղոթքի հոգին թափի, շնորհք շատացնի, որպեսզի մենք անհոգ չգտնվենք, անտարբեր չգտնվենք, էսի մեր համար, ասենց ասած, օգնության դուռն է, Տերը ասեց, աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք, փորձությունը եկել է եւ էլի կտեսնենք, աղոթք արեք, էսա իր բանը, ասենց ասած, պահանջը, այսինքն իր կողմից էլ էսա, ինքը պիտի պատասխանի, փորձությունից մեզ փրկի։